Նյու Արմենիա Մանյապողոսյան, պարոն Փաշինյան, վերջին ժամանակներից Ադրբեջանում սկսել են ակտիվորեն տարածել եւ խոսել բարձրաձայնել արեմտյան, այսպես կոչված արեմտյան Ադրբեջանի եւ Հայաստան եւ Հայաստանի փախստականների վերադարձի հարցը ավելին ինչպես հետեւելով այդ մամուլի հրապարակումներին ադրբեջանական մամուլը գրել էր որ փախստականների հայ համայնքը ադրբեջանի պատրաստվում է եւ ձեզ արդեն իսկ նամակով դիմել է եւ միջազգային որպեսզի միջազգային օրենքներին համապատասխան վերադառնան նախկին բնակության վայրեր նախորեին եթե տեղյակ եք Դարձյալ պետք է վկայակոչեմ մամուլի հրապարակումներին, որ այդ համայնքի ղեկավարը սպասում է Հայաստանի առաջարկներին, որն է Հայաստանի դիրքորոշումը այս հարցով եւ ընդհանրապես Հայաստանը պատրաստվում է հակընդդեմ պահանջներ կայացնել այդ փախստականների Հայաստանի վերադարձման հարցով։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ձեր ասածը հերթական ապացույցն է այն բանի, որ Ադրբեջանը տարածքային նկարտումներ ունի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների նկատմամբ։ Եվ ես ուզում եմ ասել, իրականում, եթե շատ անկեղծ լինենք, Լեռնային Ղարաբաղի հարցով բանակցային գործընթացի փակուղի մտնելը հենց այդ պատճառով է տեղի ունեցել, որովհետև ակնհայտ է եղել, որ IS ագրեսիվ գործողությունների գործողություններից հրաժարվելու մտադրությունը Ադրբեջանը չունի ոչ մի պարագայում։ Եվ ձեր ասածը Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ապօրինի եւ ակնհայտ ոտնձգություն է, որը հակասում է Պրագայի եւ Սոչի պայմանավորվածություններին եւ հայտարարություններին։ Այսինքն, ըստ էության, Ադրբեջանը ագրեսիայի քաղաքականության նոր փուլ է սկսել։ Ես ձեզ կասեմ հետևյալը, որ դուք տեղյակ եք, որ շատ հաճախ հարդրութից բռնագաղթած ժողովուրդը կառավարության դիմաց Շուշից էսա հերթով ցույցեր են անում եւ մեծ հաշվով այդ մարդիկ ճիշտ են անում, որովհետեւ օրինակ Երակոմ հայտարարության դրույթներից մեկը ասում է այն մասին, որ ներքին տեղահանվածները եւ փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղ եւ Հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի Հովանու ներքո։ Մինչեւ այսօր Հադրութի ժողովրդին ոչ մեկ չի առաջարկել վերադառնալ իրենց տները, եւ դա Երակոմ հայտարարության կոպիտ խախտում է Ադրբեջանի կողմից։ Մենք այդ հարցը անդադ բարձրացրել ենք եւ շարունակելու ենք բարձրացնել։ Նույնը, այո, Շուշիից բռնի տեղահանված հայությունը։ Ավելին ասեմ ես ձեզ, ես կարծում եմ, որ հիմա օրինակ նաեւ մարդիկ այդ թվում Նախիջևանի հայաթափված Նախիջևանի ներկայացուցիչները Իրենք են հարցեր բարձրացնում Հայաստանի կառավարության առաջ եւ նրանք ասում են, որ կառավարությունը, Հայաստանի կառավարությունը խոչընդոտում է, որպեսզի իրենց իրավունքները պաշտպանեն։ Նաեւ գիտեք, որ Նախճեվանում բացահայտ եւ դրա մասին ապացույցներ կան հայկական մշակութային ժառանգության ոչնչացման, ինչ մեծ կամպանիա է տեղի ունեցել, ընդ որում Նախճևանը հայաթափվել է նախորդ դարասկզբից դեռ 19-րդ դարից սկսած հետևողականորեն մինչև սովետական միությունը մի հայ չի մնացել Նախճևանում։ Դուք գիտեք Բաքվի, Սումգայիթի, Կիրովաբաթի հայությանը տեղահանվել է։ Դուք գիտեք Շահումյանի շրջանի Գետաշենի հայության տեղահանման մասին։ Եվ Հայաստանի կառավարությունը, ես չգիտեմ, մենք երբեք չենք խոչընդոտել, ճիշտ է, գուցե չենք էլ քաջալերել, այսինքն նկատի ունեմ, այնպես չի, որ մենք
հատուկ ինչ-որ եւ դա երևի սխալ է եղել։ Բայց մենք հաստատ չենք էլ խոչընդոտել, որ նրանք իրենց իրավունքները հետապնդեն, որովհետեւ 100 հազարավոր մարդկանց մասին է խոսք։ 100 հազարավոր մարդկանց մասին է խոսք։ Ընդ որում, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ Հայաստանում Հայաստանից բռնի տեղահանման դեպքեր ընդհանրապես չեն գրանցվել։ Ավելին, մեր արխիվներում պահպանված են փաստաթղթեր, որ Հայաստանի կառավարությունը աստղաբաշխական թվերով փոխհատուցումներ է վճարել ու սովետական Հայաստանի կառավարությունը ադրբեջանցիներին։ Այսինքն նրանք ըստ էության իրենց կամքով որոշել են, որ գնան, իհարկե ընդհանուր աշխարհակաղակական իրավիճակը, բայց կոտորածներ չեն եղել Հայաստանի Հանրապետությունում ադրբեջանցիներ, միջդեռ Բաքվում եղել է, Սումգայիթում եղել է, Հադրութում եղել է 44-օրյա պատերազմում, Շուշիում եղել է 44-օրյա պատերազմում, Գետաշենի մասին գիտեք, Շահումյանի շրջանի մասին գիտեք։ Ես նախորդ օրը տենց ուղակի պատահական Հայաստանի գյուղերից մեկն էի այցելել եւ պարզվեց, որ գյուղի բնակիչները 100%-ով փախստականներ են Ադրբեջանից, որոնց բռնի տեղահանվել են, ինչ հասցրել հետները վերցրել են, այսինքն ինչ այդ պահին հասցրել են, այդ են կարողացել հետները բերել Հայաստան։ Այնպես որ ոնց որ թե ես այն դեպքերից հերթական, որ ասում են փոխանակ սելը ճռա, սելը որնա ճռում։ Ոյ, չեք անելու, ընդհանուր դիմելու եք հակընդդեմ հայցով։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Նախճևանի հայ համայնքը, Շահումյանի հայերը, Նախճևանի հայերը, Հադրութի հայերը, Շուշիի հայերը, Կիրովաբաթի հայերը, Շամխորի հայերը, Բաքվի հայերը, Սումգայիթի հայերը եւ էլի շատ շրջանների հայեր ներկայիս Ադրբեջանի տարածքին, որտեղ որոնք իմիջայլոց հազարամյակներ են այդտեղ ապրի, իրենց իրավունքները հետապնդելու, այդ թվում փոխհատուցումներ պահանջելու եւ այլն եւ այլն լիարժեք իրավունք ունեն, եւ այդ մարդիկ ենթադրում եմ, որ կոգտվեն իրենց իրավունքները հետևական պաշտպանելու պատահությունից։